Թողարկման այս հատվածում Իրանի թեման զարգացնելու եւ վերլուծություն լսելու նպատակով տաղավար եմ հրավիրել իրանագետ Վարդան Ոսկանյանին։ Բարի լույս։ Պարոն Ոսկանյան, քարվաճառը մերն է։ Միանշանակորեն քարվաճառը հայկական է եւ ոչ միայն հայկական, այլ նաեւ սրբազան տարածք է, որովհետեւ այդտեղ գտնվում է դադիվանքը, իսկ ով դրա շուրջ կասկած ունի, ապա նա խնդիր ունի հայկական լինելու հետ ինքը։ Փաստորեն Աղազարյանին նկատի ունեք։ Համենայն դեպս ով որ հայտարարել է, բոլոր այն հայտարարածները եւ հայտարարողները ընկնում են իմ այս ձևակերպման տակ, որովհետեւ ես չեմ կասկածում, որ ցավալիորեն կգտնվեն հավանաբար այլ անձինք, որոնք կշարունակեն այս տխմար թեզը առաջ տանել։ Հիմա անցնենք մեր թեմային, Իրանի թեմային։ Մենք տեսնում ենք նախագահական ընտրություններ բավականին բարդ տարածաշրջանային ձևաչափում եւ ժամանակաշրջանում։ Մենք տեսնում ենք հետաքրքիր օրինաչափություն, օրինակ արդեն օրինաչափություն նախագահական ընտրությունների մասնակցում են զինվորականներ։ Արդյոք դա նշանակում է, որ Իրանը գիտակցում է, որ առաջիկայում տարածաշրջանում լինելու են պատերազմներ եւ պատերազմի տարածաշրջանում գտնվող երկրին պետք է զինվորական ղեկավար եւ երկրորդը որքան ես հասկանում եմ համաշխարհային գերտերությունները եւ դա բնավ միայն Միացյալ Նահանգները եւ Ռուսաստանը չեն սկսում են տարածաշրջանային վերաձևում եւ այդ վերաձևման ընթացքում յուրաքանչյուրն ունի իր շահերը եւ այստեղ առաջ են գալիս նոր խաղակիցներ իդեմս Չինաստանի սրա մասին կխոսենք հաջորդիվ հենց որ ստանանք առաջին հարցի պատասխանը Տեսեք Իրանի զինվորական համակարգը չափազանց հետաքրքիր կառույց ունի Մենք ունենք զինված ուժերի շրջանակներում իրանական բանակը եւ ունենք իրանական գվարդիան։ Պատմականորեն մեր ժողովրդին շատ լավ ծանոթ, պատկերավոր ասած Մատյան գնդի մեր նորորյա ձևակերպումը իդեմս իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի։ Հետևաբար այս համատեքստում Իրանի նախագահի տեխնացուների մեջ դիտարկվում են նաեւ այս գվարդիայի բարձրաստիճան զինվորականներ։ Իսլամական հեղափոխությունների պահապանների կորպուսը ոչ միայն ռազմական ուժ է իրենից ներկայացնում, այլ նաև հսկայական տնտեսական լծակներ, ազդեցություն, հնարավորություն ունեցող կառույց է Իրանի ներսում ըստ էության այսպես կոչված խորքային պետությունը Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ պատահական չէ, որ գալիք նախագահական ընտրություններում կարծիքներ կան եւ տեխնացուներ կան, որոնք ներկայացնում են այս կառույցի շահերը։ Այս կառույցը արդեն իսկ ներկայացված է Իրանի խորհրդարանում ըստ էության մեծամասնությամբ եւ խորհրդարանի նախագահը նույնպես Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչ է եւ հաշվի առնելով տարածաշրջանում ընթացող ձեր նշած պատերազմի մշտական սպառնալիքի պայմաններում քաղաքականություն վարելու անհրաժեշտությունը իրանցիները լինելով հնագույն պետականություն գիտակցում են կարծեք թե որ այս փուլում ավելի ճիշտ կլինի որպեսզի Իրանի ղեկը հանձնվի հենց ընտիր զորագունդ ներկայացնող զինվորականներին։ Այլ խնդիրը ինչպես կքվեարկի Իրանի բնակչությունը, բայց համենայն դեպս պետական քաղաքական վերնախավերը այն կարծիքին են, որ Իրանի ղեկավարումը տվյալ փուլում պետք է իրականացվի զինվորականություն, հոգևորականություն տանդեմի միջոցով հաշվի առնելով այն բոլոր մարտահրավերները, որոնք առկա են Իրանի արչև եւ մեր տարածաշրջանի արչև ընդհանրապես։ Ես մինչև տեսանյութի ցուցադրումը մի ակնարկ արեցի, ասեցի գուցե մենք էլ օրինակ վերցնենք։ Արդյոք իմաստ ունի առհասարակ քննարկել այդ թեզը օրինակ Հայաստանում, զինվորականության եւ կրոնական ներկայացուցիչների տանդեմի ձևավորում որպես ղեկավար կազմ։ Կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը իր կառուցվածքով մի փոքր տարբեր է։ Անշուշտ մեր պետության կառավարման գործընթացում պետք է մենք խորհրդատվական, ասեմ այսպես, ձայնի իրավունքով մշտապես ունենանք երկու մեր ինքնության եւ մեր անվտանգության, մեկը հոգեվոր անվտանգության ոլորտին է վերաբերում, մյուսը ֆիզիկական ոլորտին, բանակի եւ եկեղեցու ներգրավվածությունը։ Բայց գիտեք, Հայաստանը ըստ էության աշխարհիկ պետություն է, հետեւաբար հոգեվորականությունը երկրի կառավարման համակարգի մասնակցություն չի կարող ունենալ։ Դա այդպես է այսօր, բայց ես չեմ կարծում, թե երբևէ դա հնարավոր է հաշվի առնելով բազմաթիվ հանգամանքներ։ Իրանը իր պետական ավանդույթը սկսած 16-րդ դարից կառուցում է երկու առանցքի շուրջ՝ շիայական իսլամը,
կրոնը, այսինքն պետականության կերտման առանցքը կրոնն է։ Մեզանում հայերիս մոտ ինքնության կերտման առանցքն է շատ դեպքերում կրոնը եղել, ցավոք սրտի պետականության բացակայության պայմաններում եւ հայկական պետականության վերածննդի գաղափարները առաջ մղողները եղել են աշխարհիկ անձինք անշուշտ մեր կաթողիկոսների հովանավորությամբ։ Հետևաբար այս համատեքստում մենք մի փոքր տարբեր ենք կարծեք թե իրանից։ Ինչ վերաբերում է զինվորականությանը, զինվորականությունը Հայաստանի Հանրապետությունում պետք է ունենա առաջատար դեր, հաշվի առնելով կրկին այն բոլոր սպառնալիքները, որոնք ծառացած են մեր պետության եւ մեր ժողովրդի առջեւ, հատկապես այս վերջին ամոթալի, խայտառակ եւ ցավալի պարտությունից հետո։ Հետևաբար զինվորականության դերակատարության վերագնահատում պետք է լինի, բայց զինվորականության վերնախավը ինքը նույնպես պետք է վերագնահատի իրեն։ Զտի շարքերը եւ հաշվի առնելով, եթե զինվորականությունը ցանկանում է ստանձնել ավելի մեծ դեր եւ անգամ ունենալ դերակատարում քաղաքականության մեջ, առաջին հերթին զինվորականությունը պետք է այդ հայտը ներկայացնի եւ պատրաստակամություն ունենա։ Բայց այդ զինվորականների թվականակը պետք է ավելանա եւ ընդհանրապես մենք պետք է չունենալով պետականությունը, մեր զինվորականությունը դաստիարակվել է այլ զինվորական կրթօջախներում, հետևաբար այժմ մենք կարիք ունենք Հայաստանում գործող զինվորական կրթօջախը դարձնել ոչ միայն զինվորական կրթության կենտրոն, այլ նաև պատիվ եւ արժանապատվություն դաստիարակելու կենտրոն եւ պետական գործերին, ասեմ այսպես, մասնակցություն ունենալու հնարավորություններ ընձեռող կենտրոն, որովհետեւ սպայական գործը եւ սպայի կոչումը ինքնին ենթադրում է ոչ միայն պրոֆեսիոնալիզմ, այլ նաև պատիվ եւ արժանապատվություն, սա շատ կարեւոր է եւ յուրաքանչյուր մարտունակ բանակ շատ հաճախ մարտում հաղթում է երբեմն ոչ միայն այնքան զինվորական պատրաստության կամ տեխնիկական միջոցների շնորհիվ, այլ նաև ինքնազոհության շնորհիվ, արժանապատվության եւ պատիվ պահպանելու խնդիր իր առջև դնելով։ Հետևաբար այս համատեքստում մենք չունեցանք այս պատերազմը։ Գիտեք, առանձին դրվագներում եղել են, բայց ընդհանուր առմամբ եթե մենք փորձենք գնահատել մոտեցումը, ես կարծում եմ, որ ավելին ակնկալիք ուներ ամենայն դեպս մեր պետությունը։ Սպայակազմից առաջին հերթին, հրամկազմից, որը որ բնականաբար։ Այսինքն ըստ էության մեր հրամկազմը, բարձրագույն զինվորականությունը պետք է ավելի ակտիվ միջամտեր նաև քաղաքական որոշումների կայացմանը, որովհետև եթե զինվորականներն են ղեկավարում պատերազմը, իսկ ցանկացած պատերազմ ղեկավարում է ռազմական հատվածում զինվորականը, քաղաքական որոշումը կայացնում է քաղաքական իշխանությունը, ապա զինվորականները պետք է որոշակի ճնշում գործադրեն քաղաքական իշխանության վրա, ոչ միայն առաջարկներ ներկայացնելով։ Ինչպես ասում են, ոչ թե սպասի, որ քեզ կտան այդ իրավունքը, այլ արի եւ նվաճի այդ իրավունքը։ Այո, միանշանակորեն, եւ հաշվի առնելով այն համակրանքը եւ այն հեղինակությունը, որը վայելում է մեր բանակը, մեր ժողովրդի մեջ, այսինքն ըստ էության բանակը Հայաստանի Հանրապետության բնակչության շրջանում ամենահեղինակավոր կառույցն է, հավանաբար նույնիսկ այսօր։ Եվ դա մեծ պատասխանատվություն է եւ պահանջում է զանազան խնդիրներին այլ մոտեցումներ եւ ավելի մեծ ներգրավվածության։ Միով բանիվ հոգեվարականության եւ զինվորականության դերի բարձրացումը նաեւ Հայաստանում, ես կարծում եմ, օգուտից բացի վնաս չի տա։ Իդեպ ես ուզում եմ մի բան հիշեցնել մեր հեռուստադիտողներին։ Գիտեք արդյոք, որ Իրանը չունի անկախության օր։ Եվ արդյոք գիտեք ինչու չունի։ Որովհետև Իրանը երբեք չի եղել ոչ անկախ։ Չի կորցրել իր անկախությունը։ Իրականում եղել են Իրանի պատմության մեջ նման դրվագներ, գիտեք Մակեդոնացու նվաճումը, Աքեմենյան կայսրության կործանումը, երբ չկար իրանական պետականություն, արաբական նվաճումը եւ Սասանյան կայսրության կործանումը, երբ նույնպես չկար իրանական պետականություն, բայց իրանցիները իրենց մտքային առասպելույթում, իրենց պետականության առասպելույթում այս երկու դրվագները ըստ էության չեն էլ նկատում, որովհետև Իրանը իր պատմության ընթացքի զգալի հատվածում ունեցել է ոչ միայն պետականություն, այլ նաև ունեցել է կայսերական պետականություն, այսինքն եղել է գերտերություն արդի բառապաշարով ասած, հետևաբար իրանցիների մոտեցումները սեփական պետությանը մի փոքր տարբեր են։ Ընդ որում Իրանը մինչև հիմա էլ վերէթնիկական պետական կոնստրուկտ է, կառույց է, այսինքն Իրանը
Իրանում ապրող բոլոր էթնիկական միավորների պետականությունը եւ բարձրագույն պաշտոնները զբաղեցնում են տարբեր էթնիկական խմբերի ներկայացուցիչներ, եւ դա եղել է պատմության ընթացքում։ Մարեր, պարսիկներ, պարթևներ, կրկին պարսիկներ, թյուրքեր, որքան էլ պարադոքսալ է, Իրանը ունենալով շահնամեական ավանդույթ, պետական կառավարման ավանդույթը, արքայական ավանդույթը ամփոփված է իրանական ազգային էպոսում։ Պատկերացնում եք ինչպիսի պետականության խիստ զգացում կա իրանցիների մեջ, այսինքն այդ էպոսը ոչ միայն ազատագրական պայքար է, այլ պետականության ավանդույթ, արքաների գիրքն է իրանական ժողովրդական էպոսի հիմնական հատվածը եւ այս արքաների գրքի տրամաբանությամբ եւ մեթոդաբանությամբ են դաստիարակվել նաեւ Իրանը նվաճողները, թյուրքերը, մոնղոլները եւ այլ էթնիկական խմբեր։ Միայն այն, որ 16-րդ դարից գալացող ավանդույթները շարունակվում են մինչ օրս, դա եւս վկայում է նրա մասին, որ պետականության ոչ միայն կուրսգացողություն կա, այլ նաեւ կա փոխանցելիություն, այսինքն հաջորդականությունը չի խախտվում եւ այդ շղթան չի կոտրվում։ Անցնենք տարածաշրջանային եւ գլոբալ հետաքրքրություններին, Չինաստան-Իրան տանդեմին։ Ում դեմ է այս տանդեմը, ես խնդրեմ ձեզ հակիրճ ներկայացնել, թե այդ ինչ տանդեմ է, ինչ է ներկայացնում իրենից մեր բոլոր հեռուստադիտողների համար, ովքեր տեղյակ չեն դրա մասին, թե ինչ են մտմտում Չինաստանն ու Իրանը, ում դեմ է դա եւ ով կա այդ խաղի մեջ եւ ամենակարևորը ով չկա այդ խաղի մեջ։ Տեսեք, ընդհանուր առմամբ պետք է բավական ուշադիր հետևել Չինաստանի գործողություններին Մերձավոր Արևելքի տարածաշրջանում։ Կարծեք թե դատելով նաև վերջին գործընթացներից եւ արձանագրումներից Չինաստանը մուտք է գործել Մերձավոր Արևելք, եթե մենք փորձենք համառոտ Իրանով։ Ընդ որում հիմնական դարպասներից մեկը Իրանն է, բայց ոչ ամենևին միակը։ Եթե մենք նայենք Չինաստանի արտգործնախարարի այցին, ապա այդ այցը իրանական չէր, այլ տարածաշրջանային էր։ Տեղի ունեցավ այց ոչ միայն Իրան, այլ նաև Թուրքիա, Սաուդյան Արաբիա, Պարսից ծոցի երկրներ, Արաբական Միացյալ Էմիրություններ, Բահրեյն, եւ այս համատեքստում կարծեք թե Չինաստանը հայտնվում է, հաստատվում է Մերձավոր Արևելքում, ինչը կարող է լրջորեն ազդել այս տարածաշրջանում ընթացող բոլոր անխտիր գործընթացների վրա, որովհետեւ մինչև հիմա Մերձավոր Արևելքում մենք ունենք բացառապես արևմտյան, իդեմս Միացյալ Նահանգների, այլ արևմտյան երկրների եւ ռուսական ներգրավվածություն արտատարածաշրջանային խաղացողներից, չնայած Ռուսաստանին արտատարածաշրջանային խաղացող համարելը մի փոքր չափազանցեցում է, հաշվի առնելով թե որքան մոտ են այս տարածաշրջանին, բայց այսուհանդերձ հիմա հայտնվել է Չինաստանը։ Հակընդդեմ առաջին հերթին երևի Միացյալ Նահանգների։ Կարծում եմ չինացիները շատ ավելի հեռագնա ծրագրեր ունեն եւ լինելով գերտերություն չեն խուսափի որոշ դեպքերում մրցակցելուց նաև ռուսական կողմի հետ։ Հետևաբար այս համատեքստում Իրանի հետ կնքված 25-ամյա ըստ էության ճանապարհային քարտեզը դա ոչ միայն հուշագիր է, ոչ միայն պայմանագիր է, այլ ճանապարհային քարտեզ է հստակ քայլերով, որ ժամանակահատվածում ինչ քայլ պետք է արվի, ինչպիսի ներդրում պետք է անի Չինաստանը Իրանում, որտեղ պետք է անի այդ ներդրումը։ 400 միլիարդ դոլարը հսկայական գումար է եւ դա կարող է իրանական տնտեսությունը, ինչպես ասում են, դրական իմաստով գլխի վայր շրջել։ Եվ այդ ամենը արևմտյան սանկցիաների ֆոնին։ Այո։ Եվ նաև մեկ այլ կարևոր բաղադրիչ, ռազմական բաղադրիչը այս ճանապարհային քարտեզը նախատեսում է ռազմական համատեղ զորավարժություններից սկսած վերջացրած զենքի տարբեր տեսակների նախագծմամբ եւ արտադրությամբ։ Սա շատ լուրջ հայտ է։ Սա շատ համապարփակ մի ծրագիր է եւ հենց այդպես էլ կոչվում է ծրագիրը, ուստի մենք պետք է ուշով հետևենք այս գործընթացին։ Տեսեք, Չինաստանը ըստ էության փորձում է արևելք-արևմուտք միջերկրական ծով Չինաստան այդ ամբողջ ուղին, որը մետաքսի նոր ուղին է, չինական երկարաժամկետ տեսլականի ապահովել սեփական ազդեցություն։ Այստեղ կան այլ խաղացողներ եւս եւ ամենակարևորը այս տարածաշրջանին ուղակի հպված է Հայաստանը, եթե այս տարածաշրջանի մաս չէ։ Ես կարծում եմ, որ մենք այս տարածաշրջանի մաս ենք, հետեւաբար յուրաքանչյուր գործընթաց, որը ընթանում է Մերձավոր Արևելքում, ուղղակիորեն կամ անուղղակիորեն ազդում է մեզ վրա։ Տեսեք, բերեմ շատ պարզագույն օրինակ։
Թվում էր, թե Սիրիայում ընթացող պատերազմը վերաբերում է բացառապես սիրիահայերին եւ միայն այդքանով է ազդում Հայաստանի վրա։ Մեր հայրենակիցները, որոնք բնակվում են եւ բնակվում էին Սիրիայում, բայց մենք տեսանք, որ հենց Սիրիայում ընթացած գործընթացը, երբ ոմանք այստեղ ծափահարում էին այդ արաբական ճակերտավոր գարնան ազատության հովերին, ի վերջո բումերանգով հարվածեց մեզ ահաբեկիչների տեսքով Արցախյան այս վերջին պատերազմում։ Հետևաբար մերձավոր արևելքը կրկնեմ մեզ ոչ միայն շատ մոտիկ է, այլ նաև մենք ըստ էության մերձավոր արևելքի մաս ենք։ Ուստի չհետևել այս գործընթացներին, եզրակացություններ չանել, չունենալ տեսլականներ, զանազան սցենարներ եւ այդ սցենարներով արձագանքելու ճանապարհային քարտեզները մեծագույն շռայլություն է իներցիոն մեխանիզմ տարածքային կորուստներով։ Ոչ միայն տարածքային կորուստներով, այլ ընդհանրապես պետականության կորուստով, որովհետեւ կրկնեմ մերձավոր արևելքի հերավոր թվացial անկյունում մեկ կրակոցը կարող է արձագանք ստանալ, չգիտեմ, Քարվաճառում, Քաշաթաղում, Թուրքիայի հետ մեր սահմանին, Սյունիքում եւ ամենուր։ Մենք այս տարածաշրջանի անկախտելի մասն ենք։ Մինչեւ մենք սա չհասկանանք եւ չփորձենք ապրել այս տրամաբանությամբ, մենք ունենալու ենք բազմաթիվ խնդիրներ։ Հիմա հարց, ինչու Չինաստանը ընտրեց Իրանին, այլ ոչ թե Թուրքիային։ Տեսեք, բազմաթիվ խնդիրներ կան, բայց կարծում եմ հիմնական գործոններից մեկը թուրքական քաղաքականությունն է, որը ենթադրում է ծավալապաշտություն, ագրեսիվ էքսպանսիա, թեկուզ առայժմ մշակութային, ասեմ այսպես, հերավար, եթե կարելի ասել կառավարման մեխանիզմներով, ընդհուպ մինչև թյուրքական եզրաբանությամբ չինական Թուրքեստան, Սինցիանի նահանգ, որտեղ բնակվում են ույղուրները, թյուրքալեզու ժողովուրդ, որի սփյուռքյան, այսպես կոչված կառույցների զգալի մասը տեղակայված են Թուրքիայում եւ հակաչինական քաղաքականությունը շատ դեպքերում այս համատեքստում իրականացնում են արևմտյան որոշ երկրներ թուրքական խողովակով։ Բայց թուրքերը խիստ խորամանկ արևելյան, ասեմ այսպես, շուկայական հարաբերությունները շատ լավ պատկերացնող ժողովուրդ են եւ պետություն են, հետեւաբար այս այցի ընթացքում ույղուրական առաջնորդներից մեկը նույնիսկ տնային կալանքի տակ էր պահվում, որպեսզի բողոքի գործողություններ չիրականացնեն Թուրքիա այցելած Չինաստանի արտգործնախարարի դեմ, այսինքն թուրքերն էլ ունեն որոշակի վախեր կապված չինական ծրագրի հետ ընդհանրապես։ Մյուս կողմից Իրանի հզորացումը չի բխում Թուրքիայի շահերի։ Եմ ասում, առաջին հերթին Թուրքիան հասկանում է, որ եթե ինքը ուներ պլաներ դառնալու տարածաշրջանային թուրքախոս ազգերի մուսուլմանական աշխարհի առաջնորդ եւ հավակնում էր այդ դերի, ստացվում է, որ մի հպումով այսենց Չինաստանը դարձնում է այդպիսի առաջնորդ Իրանին։ Հետևաբար Թուրքիան էլ բազմաթիվ խնդիրներ ստանալու է, նոր խնդիրներ ստանալու է, տեսեք թուրք-իրանական հարաբերությունները Արևելքում շատ ընդունված է քաղցրախոսությունը։ Ինչպես Կովկասում կենացը մոտավորապես նույնպես մերձավոր արևելքի ոչ քրիստոնյա երկրներում, որտեղ կենացի ավանդույթը բնականաբար չկա հաշվի առնելով իսլամի առանձնահատկությունները, քաղցրախոսությունը։ Այս քաղցրախոսությունը եթե մի կողմ դնենք, ըստ էության Թուրքիան եւ Իրանը մերձավոր արևելքում պայքարում են գլոբալ իմաստով շատ կարևոր խնդրի համար՝ միջերկրականի վերահսկողության համար։ Իրանցիները ձգտում են հնարավորին հայտնվել արևմուտքում իրենց շահերի տեսանկյունից եւ դա նրանց հաջողվել է, եթե հաշվի առնենք Սիրիայում իրանական ներգրավվածությունը, որը գրեթե հավասար է ռուսական ներգրավվածությանը եւ այդ ներգրավվածության արդյունքները իրանցիները քաղելու են, ասենք օրինակ շինարարական զանազան պայմանագրերով, որոնք տրվելու են Իրանին հետպատերազմյա Սիրիայում ի տարբերություն դիցուք Թուրքիայի, որը ոչինչ չի ստանալու եւ ես կարծում եմ, որ ռուս-իրանական միացյալ գործողությունների արդյունքում ի վերջո Թուրքիան հնարավորին մղվելու է դուրս Սիրիայից, որովհետեւ թուրքական ներկայությունը չի բխում ոչ Ռուսաստանի, ոչ Իրանի շահերից, բայց Իրանը եւ Ռուսաստանն էլ հակասություններ ունեն եւ սա էլ մենք պետք է հասկանանք։ Ոստի մերձավոր արևելքում հակասությունների, շահերի, հետաքրքրությունների բախման, համընկման մի հետաքրքիր խճապատկեր է, որի վերլուծությունը վեր է իմ եւ ձեր միայնակ կարողությունների շրջանակից։ Սա պետք է իրականացնի պետական կառույց ծրագրված կերպով, մասնագետների ներգրավմամբ եւ ի վերջո մեծ մերձավոր արևելք կոչվող այդ
տարածքի քարտեզի վրա հավաքելով այն Հայաստանի խճապատկերը, որը մենք երազում ենք։ Համենայն դեպս մենք այդ տեսլականը պետք է ունենանք եւ աշխատենք այդ ուղղությամբ։ Շանսեր։ Այսօրվանից ի վեր իշխանափոխությունից հետո, օկուպացիոն ռեժիմի հեռացումից հետո, երբ որ արդեն այս ծրագիրը իրականացված է եւ սկսված է, արդյոք Հայաստանը շանս ունի երբևէ հայտնվելու այդ շարքի մեջ։ Մենք մշտապես այդ շանսը կարող ենք ունենալ եւ որքան շուտ այսօրվա այս իշխանություն համարվող վարչախումբը հեռանա, այնքան շուտ նա այդ շանսը կընձեռի Հայաստանին, այսինքն Հայաստանի համար նման շատ մեղմ ասեն վատ բաներ արած այս վարչախումբը կարող է գոնե մեկ լավ բան անել, հեռանալ ուղղակի, հնարավորություն ընձեռնելով, որպեսզի մենք սկսենք մեր պետության վերակառուցման փուլը եւ նաեւ մի կարևոր հանգամանք հյուսիս-հարավ առանցքը շատ կարևոր է եւ այդ հյուսիս-հարավ առանցքում Պարսից ծոց, Սև ծով, Պարսից ծոցից կամ Հնդկական օվկիանոսից դեպի Ռուսաստան, Սկանդինավյան երկրներ, այդ առանցքները չափազանց կարևոր են։ Այսօր թուրքական կողմը փորձում է իր այդ թուրանական ծավալապաշտության շրջանակներում ստեղծել արևմուտք, արևելք, ոչ չինական ծրագրից դուրս սեփական առանցքը, որը վերաբերելու է նաև էներգակիրներին Եվ թանկով վաճառել օրինակ Հայաստանի ներկայիս իշխանությունների ասելով, որ դուք եք լավ ապրելու։ Բնականաբար ես չեմ կարծում, որ մենք լավ ենք ապրելու, որովհետև նման հետազոտություններ անցկացվել են, եթե չեմ սխալվում, 2000-ական թվականների սկզբներին կամ 2010-ականներին, ինչ արդյունք կունենա Թուրքիայի սահմանի բացումը հայկական տնտեսության վրա։ Ավելի մեծ է աղմուկը, քան իրական արդյունքը։ Չնչին, եթե հիշողությունս չի դավաճանում, մոտավորապես 4%-անոց հնայի աճ։ 4%։ Դա ներկայացվում է որպես հրաշք հիմա Թուրքիայի հետ մոտեցումները կշտկենք, չգիտեմ, թուրքական զեթը արաքսով կհոսի դեպի Երևան եւ դուք կարող եք օգտվել դրանից։ Հասկանում եք, ամեն ինչ պետք է ունենա տրամաբանություն, նույնիսկ պոպուլիզմը գոնե պետք է ունենա չափավոր գոնե տրամաբանություն։ Այս մարդիկ խոսում են զարմանալի բաների մասին ուղղակի եւ հետեւաբար Հայաստանը մշտապես ունենալու է այդ շանսը եւ այժմ էլ կարող է գտնել իր տեղը այս համակարգում եւ վեր գտնել նաեւ իր երազանքը։ Այժմ մենք ապրում ենք չունենալով երազանք։ Այս մարդիկ չեն կարողանում սահմանել մեր երազանքը, մեր ասելով նկատի չունեմ իրենց երազանքը։ Իրենց երազանքը բոլորովին տարբեր է եւ հակոտնյա մեր երազանքների։ Ընդ որում վտանգավոր նույնիսկ մեր պետականության համար։ Հետևաբար մենք ունենք այդ շանսերը եւ այդ շանսերը իրացնելու հնարավորությունները նույնպես ռեսուրսները նույնպես դեռ կորսված չեն։ Պակասորտը կարելի է լրացնել։ Այսօրվա աշխարհում փառք Աստծո չկա որևէ պակաս բան, որը հնարավոր չլինի աութսորսի միջոցով լրացնել։ Այս բարի եւ հուսադրող նոտայով ավարտենք մեր այսօրվա զրույցը։ Շատ շնորհակալ եմ հույս տալու համար, որ մենք դեռ ունենք այդ շանսը եւ դեռ կորսված չէ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում էինք իրանագետ Վարդան Ոսկանյանի հետ։